Հայկական ավանդական անհետացող կամ պարզապես հետաքրքիր ու եզակի արհեսներից է թաղիքագործությունը, որն իր վերածնունդն է ապրում շնորհիվ այն մարդկանց, ովքեր կարողացել են այն փոխանցել ծերունդներին։ Արևմտյան Հայաստանում թաղիքագործությամբ զբաղվել են բացառապես տղամարդիկ, որոնց անվանել են թաղքադիր կամ լպուտ։ Հատկապես հայտնի են Բիթլիսի լպուտները, ովքեր Հայաստանում և հարևան երկրներում պատրաստել են նախշազարդ և աննախշ թաղիքներ։ Ժամանակին զուգընթաց տղամարդիկ, այսպես ասած, հետ մնացին այս արհեստից, իրենց տեղը զիջելով կանանց։ Արևմտյան Հայաստանի տարբեր բնակավայրերում հայտնաբերված թաղիքի գորգերը, նախշազարդ վերմակները խոսում վկանեն այն փաստի, որ այս արհեստը մեծ տարածում է ունեցել հայկական լեռնաշխարում։ Ըստ ավանդության, երբ նույն իջել է Արարատից, տեսել է, որ տապանի հատակին ինչ-որ գործվածքի առաջացել, շոշափել և զգացել է, որ բուրդը խոնավությունից սեղմվել է և առաջացել է առաջին կտորը, թաղիքը։ Սա մի վկայություն է, որը թաղիքի առաջացումը կապում է հայկական լեռնաշխարի հետ։ Հայկական ավանդական թաղիքագործության հիմքին ավելացել է եվրոպական նորարարական մոտեցումը, ուր հմուտ վարպետի նուրբ ձեռքերով ստեղծվում են թաղիքի գուլպաները, կոշիկները, վզնոցները, գլխարկները, տիկնիկները, արթուզարդի պարագաները։ Արևմտյան Հայաստանում բավականին լայն տարածում է ունեցել արհեստագործությունը։ Մարդիկ, մեր հայ կանայք և տղամարդիկ զբաղվել են արհեստներով և շատ մեծ ժառանգություն են թողել մեզ։ Թաղիքով զբաղվել են Արևմտյան Հայաստանում բավականին շատ, Բիթլիսում են զբաղվել, Վասպուրականի Ոզն գյուղում են զբաղվել և հատուկ թաղիքագործությամբ զբաղվել են միայն տղամարդիկ, որովհետև ինքը ծանր աշխատանք է իրենից ներկայացնում, հատուկ կարողակարգ է եղել, հավաքվել են գյուղի կանայք, երգով, պարով, տղամարդիկ բուրդը փռել են և գերաններով սկսել են տրորել, լմել, թաղկացնել։ Ինքը նույնիսկ վերջում տղա երեխա են դրել, որպեսզի այդ ամեն ինչը կապել են տղա երեխայի ծնունդի հետ։ Թաղիքը բնական բրդից պատրաստվող գործվածքն է, որ ստանում են քիմիականում ջրով, օճառով և կրտնակելով։ Ինքը շատ հետաքրքիր յուրօրինակ գործվածք է, որտեղ մենք կարողանում ենք շատ բաներ չի պահանջում իրեն ստանալու համար։ Քիմիականում ձեռքի աշխատանք է և շատ թանկ է դրա համար գնահատվում։ Երկու եղանակ ունենք ստանալու, մեկը ստանում ենք ջրով, օճառով և կրտնակելով բուրդը փռելուց հետո, մյուս եղանակը ավելի փոքր աշխատանքների համար է, դա ստանում ենք ասեղով, յուրահատուկ հատուկ ասեղ ունենք, այս ասեղի միջեցով ստանում ենք փոքր խաղալիքները։ Արևմտյան Հայաստանում է տարածված եղել, որովհետև բավականին լայն արհեսներ են այնտեղ եղել և հայ ժողովուրդը, ինչպես մյուս արհեսները, որ եկել են, այնտեղից են հիմք առել։ Թաղիքից այն ժամանակ հիմնականում պատրաստել են հատակին գցելու գորգեր, չէ որ այն ժամանակ եղել է հողի հատակներ և մարդիկ բնականաբար մտածել են ինչ կարելի անել, որ տաք տեղ նստեն։ Թաղիքերից պատրաստել են բավականին շատ գլխարկներ, հովիվների յապնջիներ, այսպես ասած, հենց թաղիքից են պատրաստված եղել, այսինքն բուրդը իր բնական հատկություններով շատ օգտակար է և օգտագործել են և առօրյական կյանքում և հիմա արդեն նորաձևության մեջ։ Ամեն ինչ կարող ենք թաղիքից պատրաստել, փոքր, սկսած փոքր իրերից, կենցաղային, մինչև արվեստի, արհեստի գործեր, ասենք հագուստից մինչև նկարներ, չգիտեմ, կոշիկ, պայուսակ, գլխարկ, ամեն ինչ տալիս է։ Հայաստանում բավականին քիչ են զբաղվում թաղիքագործությամբ, ինքը նոր-նոր ծիլեր է տալիս և արդեն մի քանի տարի է այս ավանդույթը գնալով մեծանում է, մեծ շրջաններ է արդեն ընդգրկում։ Ունենք մի քանի թաղիքագործներ, որ ես ինքս եմ ճանաչում, բավականին շատ հետաքրքիր գործեր են անում, բայց բոլորիս ցանկությունն է այն, որքան կարելի է տարածել մեր տարածաշրջանում, որքան կարելի է մարդկանց ներգրավել այս հրաշալի գործի մեջ և ինչու չէ, մանավանդ ինքը Եվրոպայում արտ-թերապիա է, այստեղ մենք ճանաչված չի ինքը որպես այդպիսի միջոց, իրեն նայում են բուրդից ինչ կարելի է, ինչպես կավագործությունը, այնպես էլ թաղիքագործությունը արտ-թերապիայի միջոց է և երեխաները ինձ մոտ գալով սովորելով ամբողջովին լիցքաթափվում են, հանգստանում են և ոչ միայն երեխաները, մենք ինքներս էլ երբ որ զբաղվում ենք վրդով, ինքը տալիս է շատ հետաքրքիր էմոցիաներ, հանգստացնում է մարդկանց, տալիս է այդ ստեղծագործելու միտքը, ինքը տալիս է հնարավորություն
տասը որ ազատ կարողանաս ստեղծագործել։ Յուրաքանչյուրիս բարձքն է մեր ժառանգությունը, մեր արմատները չմոռանալ եւ որքան կարելի է այդքան շատ տարածել եւ հանգությանը ներկայացնել, թե մենք ինչ ենք ունեցել եւ ինչ ունենք եւ ինչ հրաշալի ստեղծագործություններ գործեր կարող ենք ունենալ հետագայում մեր սերունդների համար։ Քանի որ թաղիկը տալիս է ստեղծագործելու մեծ հնարավորություն, ես ինքս փորձեցի փոքր սկզբազարդերից եւ հիմա արդեն պատրաստում ենք մեծ թաղիկը, համադրում ենք բնական կաշվի հետ, ստանում ենք պայուսակներ, գլխարկներ, սկսել ենք արդեն մանկական հագուստը, քանի որ ինքը շատ առողջարար է եւ հիպոալերգեն է, իրենից պատրաստված ապրանքը շատ առողջարար եւ կարծում եմ կարեւոր է փոքրիկները որ դրեն իրենց առաջի կոշիկները իրենց լինեն բնական բրդից։ Ուզում ենք նոր հայրենական շուկան ինքը դառնա ճանաչելի եւ ինչու՞ չէ մեր բրենդի տեսքով դուրս գան ոչ միայն հայկական, այլ նաեւ դրսի շուկաներում։ Մեծ ցանկություն ունեմ ստեղծել արվեստանոց, որտեղ ոչ միայն կգան սովորելու, այլև լինի մի այնպիսի մթնոլորտ, արդեն այդ հիմքերը կան, որտեղ գալիս են, շփվում են արհեստով, արվեստով, մշակույթով զբաղվող, հետաքրքրվող մարդիկ, ինչու՞ չէ նաև սովորում են թաղիքագործություն եւ իրենց հետ տանում են մի փոքրիկ հուշանվեր, այդպես էլ արդեն սկսել ենք այդ ավանդույթը։ Ցանկությունս նաև այն է, որ սահմանամերձ գյուղերում անպայման կարողանանք տարածել այս գեղեցիկ արհեստը, այնտեղի մեր հայրենակիցներն են, որոնք հետև մենք ունենք արդեն Ամասիայի գործարանը, մենք կարող ենք օգտագործել մեր տեղական բուրդը եւ ստանալ հիանալի գործեր, հիանալի իրեր։ Հեշտ է երեխաների հետ աշխատել, ոչ թե հեշտ է, շատ հաճելի է, ամենալավ գործն է, որ ես գիտեմ իմ կյանքում։ Այստեղ մի հատ հեքիաթային աշխարհ է երեխաների հետ աշխատելը, լրիվ այլ մթնոլորտ է, դու կտրվում ես ամեն ինչից, առօրյայից, թե որտեղ ես ապրում, ինչ հոգսեր կան, քո երկրում, քո ընտանիքում, ամեն ինչ մոռանում ես եւ տրվում ես երեխաներ։ Իրենք եւ քեզ շատ էներգիա են տալիս եւ քեզնից ստանում են, բայց ասեմ, բավականին մեծ սիրով են աշխատում, որ եթե մեկ անգամ եկան թաղիքագործության, վերջ, իրենք գալիս են, սիրահարվում են, բայց նաև հետագայում արդեն համբերության պահն է, մնում են այն երեխաները, ովքեր սիրում են համբերատար աշխատել ու ստեղծել իրենց իր երեխաղալիքները, իսկ ով որ մի քիչ անհամբեր են, մի քիչ որոշակի ժամանակից հետո զբաղվում են այլ արհեստի ճյուղերով, արհեստի ճյուղերով։ Երեխաներից դուք գիտեք, թե որտեղից եք արմատներով։ Բոլորս էլ գալիս ենք Արմատյան Հայաստանից։ Ես առաջին դասից սովորում եմ 4-րդ տարին։ Իսկ հետաքրքիր է քեզ։ Այո։ Իսկ գիտես թաղիքագործությունը որտեղից է եկել։ Այո։ Կպատմես մեզ։ Երբ որ Նոյի նահապետը բոլոր կենդանիներին հավաքեց նավի վրա եւ գնացին միասին, որպեսի փրկվեն ջրհեղեղից, երբ արդեն ջրհեղեղն անցել էր եւ բոլորը պետք է իջնեին, գառները իջնելիս գառների վրայից իրենց բուրդը ընկել է ներքև, մի քիչ թափվել է եւ ջուրը ընկել է եւ ջուրը ջրի մի կաթիլները կպել են այդ բուրդին եւ ստեղծվել է թաղիկը։ 3 տարի է որ առանձին աշխատում եմ, Color Harmony բրենդն է, 2 անգամ ցուցահանդես եմ եղել Գերմանիայում եւ Հոլանդիայում, որպեսզի ոչ միայն հայկական շուկայում ցուցադրենք, այլև նաեւ դուրս ուղարկենք։ Այսինքն հիմնական նպատակը թաղիքագործությունը բերել նորաձևության մեջ, հինը համատրել նորի հետ, ստանալ նոր լուծումներով գեղեցիկ ապրանքներ։ Իմ պապիկը, որը արմատներով հենց Էրզրում նահանգի Դերջան գավառի Ծաղկարած գյուղից է եղել, 10 տարեկանում ցեղասպանության ժամանակ ականատես է եղել եւ ունենք իր գրած 4 տետրերը, որ արդեն գիրք են հրատարակում։ Աստո կամոք է պապիկս քրկվել այդ յաթաղանից ցիրքերի, 10 տարեկան է փոքրիկ տղան, երբ որ ամբողջ գյուղի տղամարդկանց հավաքում են եւ կամուրջի վրա կապելով գրակում են հենց թուրքերը, այդպես էլ ինքը գրում է, ուղղակի գնդակը չի գտնում իրեն եւ այդպես ամբողջ մահացածների հետ ընդնում է գետը եւ գետի հոսանքի տակ
այդպես գնում է քիչ-քիչ կարողանում է ձեռքերը ազատել եւ դուրս է գալիս դաշտ։ Ու այդպես ինքը փրկվում է, բայց շատ տաժանակի ճանապարհ են իրենք անցել իր ընտանիքով, ճանապարհի մեծ կորուստներ են ունեցել, եղբայրներն են զոհվել, վերջում ունենում են ինքը քույրը եւ մայրը, որ հասնում են արևելյան Հայաստան։ Հպարտանանք մեր հին ավանդական մշակույթով եւ սիրենք մերը։